այս մեծ լիճ կա։ Էլ չեմ ասում, որ անմիջապես լճի կողմն էլ ման գալու ա դրանց, որ խորովածը սարքեն, ախորժակն էս բացվի, հենց էս տեսարանի ներքո էլ այդ խորովածը վայելեն։ Այ մարդ, տենս այդ ախալիս Ալիսան գիտեր, որ ստեղ նաև ձկնորսություն են անում մարդիկ։ Էլ չեմ ասում, որ այս տարբերակը ամրագրում ես, մի հատ ամբողջ անտառ ու լիճ քոնն ա լինում մենակ։ Կմեռնեմ, հələ հետևիցս վազեք, տեսեք ինչ է, այս հաստատ է շղկան վիրուսն ա։ Ոնց որ շատ է մնացել, չէ՞ կլիպի տակ։ Տեսեք իրանք էս պահը ոնց են բաց թողել, ստեղ սեղանի թենիս էլ կարող խաղաք, մեծ խաղահրապարակ էլ կա երեխեքի համար։ Գալիս, գալիս եք, այ մարդ, հո չեք գնալու նույն օրը հետ, այստեղ սիրուն հյուրասենյակ ունեն, երեկոյան նստեք, ձեր համար PlayStation խաղաք։ Էս ցուրտ եղանակին էլ բուխարին վառեք, մի հատ լավ տաքանաք։ Մի րոպե, ես այսի տաքանամ, փաստորեն ստեղ տաքանալու համար էլի բան կա։ Էս ինչ թագավորական կյանք ա, մի հատ պերեխոդս տեսեք, հայտնվեցի ննջասենյակում։ Չորս հոգով գալիս եք, գիշերակացով մնում եք, հին ու բարի օրերն եք հիշում, ախալիսը Ալիսան եք լսում ու այդ սաղ vibe-ը վայելում եք հենց էս։ Տեսարանի մասին ինչ ասեմ, ժողովուրդ ջան, 1000 անգամ տեսել եք։ Ամրագրումների համար դե 1000 անգամ ասել եմ, ում պիտի դիմեք։ Ինքն էլ քեզ նման փեսա։